Ինչ կարող են նա անել, օրինակ, ինչպես պիտի, որ գործիքներով պիտի պայքարի հովանավորչության, կոռուպցիայի աշխարհակերության դեմ։ Ես հիմա կգամ, եթե ժամանակ ունեմ, մի քիչ ուրեմն։ Օրինակ, ես մտածում եմ, նա ինչպես կարող է, օրինակ, Գալուս Սարգսյանի տղա, Սահակյանի տղա, Արման Սահակյանին չթողնել կամ ստիպել, որ պետական գույքը իր մասնավոր գույքի տեղ չընկալի, չընդունի և գաղտնի կամ ուրեմն վիճելի աճուրդների հետևանքով պետական պաշտոնյա լինելով ինքը չդառնա դոլարային միլիոնատեր ընդամենը մասնագիտության լինելով հրաժիշտ։ Կամ ինչ լծակներ է ունենալու, ենթադրեն քաղաքապետին թույլ չտալու, որ նույնպես պետական պաշտոնյա լինելով միլիոնատեր դոլարային, որ քաղաքային համայնքային բյուջեն տարբերի իր անձնական ընտանեկան բյուջեից։ Եվ այսպիսի շատ-շատ հարցեր, որ պատասխան ուղղակի չունեն։ Ի դեպ ասեմ, որ ինքն էլ մեր հարցերին կոնկրետ պատասխաններ չի տվել, ասել է, որ ինքը առաջնորդ է լինելու, չեմ ուզում իրեն վիրավորել, բայց ավելի քան վստահ եմ, որ իր իմիջը փչացված ինքը, եթե 7 տարի նույնիսկ դիմանա, կհեռանա, ափսոս։ Ես հիմա ձայն եմ գրիք եմ գործակերոս հետ և նաև ուզում եմ հիմա հաճույա խոսել կարելի է չէ, թե գենդերային խնդիրը կարելի է, որնայք իմ մոտեցումը բավականին մակերեսային էր, եկեն որ երկրից հետ ու ես պետք է այդպես ասեմ մակերեսային, ես ասում է անենք, կարևոր չի հասվատղտերը կար թե չէ, կարևոր չի Հայաստանի Հանրապետությունը լեգիտիմ է աշխարհի համար թե չէ, որտեղ փաստաթղթեր կան, որ Հայաստանի Հանրապետությունը ընդհանրապես լեգիտիմ պետություն չի, որ Բրեստի